Մենք մեկ գիշերվա մեջ կորցրեցինք նաև մեր ամբողջ մշակութային համակարգը։ Մեկ տարի տևած շրջափակումից հետո, տեղահանության այդ ծանր ողբերգական ճանապարհը անցնելուց հետո, ստեղծագործական կյանքից երկարատև ժամանակ կտրված մեր արվեստագետները շատ արագ ինքնակազմակերպվեցին 2023 թվականի դեկտեմբերի 10-ին Օպերայի դահլիճում ներկայացան, ազդարարելով, որ մենք կանք, մենք այստեղ ենք եւ մենք արցախյան մշակույթի կրողներն ենք եւ մենք ունենք առաքելություն։ Ցավոք այդ ձայնը լսելի չեղավ, ինչի արդյունքում մենք մեկ գիշերվա մեջ կորցրեցինք նաև մեր ամբողջ մշակութային համակարգը։ Այսօր մեր բոլոր ստեղծագործական խմբերը ցրված են ոչ միայն Հայաստանի տարբեր բնակավայրերում, այլև մի մասն էլ արտագաղթել են Հայաստանից դուրս՝ սոցիալական խնդիրների լուծումներ գտնելու փնտրտուքով։